Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, այս 5-րդ աջակցության գործիքը խրախուսում է նրանց համար, որոնք չնայած շատ դժվարին ժամանակներին պահպանել են աշխատանքի տեղերը եւ այն աշխատավարձերը, որ վճարվում էին աշխատակիցներին, նույնպես փոքր բիզնեսներին է վերաբերում, որովհետեւ աջակցության գործիքից պետք է օգտվեն այն կազմակերպությունները, որոնք ունեցել են 2-ից մինչև 50 վարձու աշխատակից եւ տնտեսվարողները, այսինքն եւ իրավաբանական եւ ֆիզիկական անձինք, այստեղ նույնպես բացառություն ունենք բանկերի, վարկային կազմակերպությունների, գրավատների եւ ապահովագրական ընկերությունների, արտարժույթի փոխանակման կետերի, արտարժույթի արգ ու վաճառքով զբաղվող կազմակերպությունների, ներդրումային կազմակերպությունների եւ ֆոնդերի, վիճակախաղերի եւ շահումով խաղերի կազմակերպիչների և այլ նմանատիպ գործունեություն ծավալողների համար, այսինքն բոլորը, որոնք որ այս բացառությունների թվում չեն, ունեցել են 2-ից 50 աշխատող և 2020 թվականի հունվարի 1-ից մինչև 2020 թվականի ապրիլի 1-ը պահպանել են աշխատավարձի ֆոնդը, այսինքն վճարել են ոչ պակաս աշխատավարձ, քան վճարում էին դրան նախորդող ժամանակահատվածում, ապա օգտվելու են միանվագ դրամաշնորներից, ինչպես է որոշվելու միանվագ դրամաշնորի չափը։ Ըստ առաջարկության, յուրաքանչյուր 5 աշխատակցի հաշվով, ամբողջական 5 աշխատակցի հաշվով, յուրաքանչյուր 5-րդ աշխատակցի միջին աշխատավարձի չափը վերադարձվելու է որպես միանվագ դրամաշնոր, որպես օրինակ, եթե կազմակերպությունը այդ ժամանակահատվածում ունեցել է միջին աշխատողի հաշվով 150,000 դրամ պայմանական անվանենք աշխատակի, միջին աշխատավարձ 1 աշխատակցի հաշվով եւ ունեցել է օրինակ 17 աշխատակից, որը 3.5 մաս է պարունակում, 15-ն է դա, ապա ստանալու է 3 անգամ 150,000 դրամ, հավասար 450,000 դրամ միանգամյա դրամաշնոր. 20-ը կնշանակի 4 անգամ միջին աշխատավարձ, 25-ը 5 անգամ միջին աշխատավարձ, 27-ը նույնպես 5 անգամ միջին աշխատավարձ։ Այսինքն յուրաքանչյուր 5-րդի աշխատավարձը ավելացվում է, եթե այդ 5-րդով լրանում է ամբողջ 5-ը։ Ինչ է տեղի ունենալու այն կազմակերպությունների հետ, որոնք ունեցել են մինչև 5 աշխատակիցներ, դրանց դեպքում ուղղակի միջին աշխատավարձի չափով վերադարձ է կատարվելու համամասնորեն։ Սա այս առաջարկված բանաձևի էությունն է։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ ենք, այսինքն մենք ասում ենք, որ այն ընկերությունները, կազմակերպությունները, որոնք հեճուկս դժվար ժամանակների չեն կրճատել իրենց աշխատողներին, ամեն 5-րդ աշխատողի աշխատավարձի չափով կամ միջին աշխատավարձի ընկերությունում արձանագրված միջին աշխատավարձի չափով, հա, եւ չեն կրճատել աշխատավարձի ֆոնդը եւ չեն կրճատել աշխատատեղերը, ստանում են պետության կողմից դրամաշնոր։ Հետեւաբար ինչքան մեծ է կազմակերպությունը, չնայած միջև 50 աշխատող ունեցող առաստաղադրված, եւ ինչքան մեծ է կազմակերպությունը եւ չի կրճատել աշխատատեղերը, կստանա դրամաշնոր, եւ սրանով մենք նաեւ մեր շնորհակալությունը կհայտնենք այդ գործատուներին, ովքեր իհեճուկս այս դժվար ժամանակների խոճապի չեն մատնվել եւ սոցիալական պատասխանատվություն են ցուցաբերել։ Խնդրեմ, պարոն Արոնյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, սա 5 ծրագրերից միակն է, որի կատարման առումով 4-7 օրը չենք կարողանալու անենք։ Սա պետք է սպասենք ապրիլի 20-ին, սա ուղղակի հայտարարություն։ Հա, բայց ընթացակարգերը պատրաստ կլինեն, որովհետև ինչի չեն կարողանա, որովհետև պետք է հաշվետվությունները իրենց նախորդ շրջանի աշխատավարձի հաշվետվությունները ունենանք, որպեսզի համոզվենք, որ մարտի աշխատավարձի հաշվետվությունը եւ փետրվարի աշխատավարձի հաշվետվությունը նույնական են, բայց 4-7 օրվա դրությամբ չնաց, հա, ժամանակը այդքան շատ շտապելու բան էլ չկա, թող նաեւ գործատուները տեղյակ լինեն, որ այսպիսի գործիք կա եւ իմանան, որ արդեն ապրիլի 20-ից հետո, բայց այնպես պետք է անել, որ 21-ից ապրիլի արդեն մարդիկ կարողանան այդ գումարը ռեալ ստանալ։ Դա կարող ենք, չէ՞, ապահովել։ Կարող ենք ապահովել, ընդ որում ամսի 20-ին կարող է հնդածս լինի, ապրիլի 1-ից սկսած, որովհետև այս կազմակերպությունները կարող են ներկայացնել ամսի 1-ից սկսած մինչև ամսի 20-ը։ Այսինքն մենք կարող ենք պատրաստ լինել եւ ապրիլի 1-ից հետո ընկած ժամանակահատվածում ըստ փաստացի ներկայացված մարտ ամսվա հաշվետվության եւ
Petrvari Hashtvetsyan Hammatutyamb, es dramashnurat dramadrvi, ընդ որում ես ճիշտ եմ, չէ՞ հասկանում, որ նույն կազմակերպությունը կարող է առաջին միջոցառման գործիքից օգտվել եւ օգտվել նաեւ 5-րդ միջոցառման գործիքից. Այս դեպքում այդ նշանակում է, որ մարտի 31-ի դրությամբ մեխանիզմները պետք է պատրաստ լինեն, որպեսզի այսինքն հիմա մենք կրկնակի խթան ենք ստեղծել, այն դեպքում արտոնյալ ֆինանսավորում ենք առաջարկում, իսկ այն կազմակերպությունները, ովքեր առաջին միջոցառումից օգտվելով իրենց աշխատակիցների աշխատավարձն վճարել, նրանց հավելյալ բոնուս է տրվում, մինչև 50 աշխատող ունեցող կազմակերպությունների. Շատ լավ, հարց է, համեցեք, պարոն Ջանջուկ։ Ավելի շուտ հարց չի, պարոն վարչապետ, բայց կարծում եմ, որ կարևոր է նաև այն, որ այս գործիքը հնարավորություն է այն կազմակերպությունների համար, որոնք հաղորդակից չեն եղել կամ ամբողջությամբ հաղորդակից չեն եղել նախկինում հորդորներին և ունեն ինչ-որ չափի պահպանված թեր գրանցված աշխատողներ, մենակ այն պատճառով, որ հարկային պարտավորություններ չգեներացնեն, հիմա հաշվի առնելով այս հնարավորությունը, ենթադրվում է նաև այն, որ գոնե հիմա վերաբերմունքը հարկային համակարգի նկատմամբ ենթադրվում է, որ վերանայվելու համար լի իրավ հիմքեր են առկա, հնարավորությունը, որպիսի գրանցվեն նաև այն աշխատողները, ովքեր որ մինչ այժմ ինչ-որ պատճառով կարող են դուրս մնացած լինել, այսինքն պետք է նաև այս տեսակետից նայել, որտեղ այս գործիքը ըստ էության այդ հնարավորությունը նույնպես ընձեռում է։ Այսինքն, այո, այս գործիքից չեն կարող օգտվել նրանք, ովքեր պակասացրել են աշխատողների թիվը այս ընթացքում, բայց ովքեր նրանք ավելացրել են, նրանք այս գործիքից կարող են իհարկե օգտվել։ Խնդրեմ, պարոն Հայոց։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, պարոն Խաչատրյան, այդ 5-ից 50-ը լավ բացատրեցիք, կխնդրեմ 1-ից 5-ն էլ բացատրեք, կառավարության իստը շատ են, նայեմ իմ կարծիքով մի փոքր թերեր տեղ, որ հարցը չմնան։ Մինչև 5 աշխատակից ունեցող տնտեսվարողների դեպքում, տնտեսվարողներին տրամադրվող աջակցության չափը որոշելու համար մեկ ամսվա աշխատավարձի ֆոնդը բաժանվում է աշխատակիցների թվին։ Այսինքն, եթե օրինակ աշխատավարձի ֆոնդը եղել է 300 000 դրամ, եղել է 3 աշխատող, ապա 100 000 դրամ այդ 3/5 չափով 100 000-ի նկատմամբ։ Բարդ եղավ։ Ես կխնդրեմ իմ գործընկերները ավելի մանրամասն պարզաբանում կպատրաստեն դրա համար կառավարությանը հաջորդող նիստին հաջորդող ժամանակահատվածում։ Պարարչապետ, կարելի շատ կարճ։ Լավ հարց եք տալիս, ու այդ հարցը դες բազմաթիվ քննարկվել է։ Խնդիրը շատ պարզ է, եթե ունի 5-ից ցածր աշխատող, օրինակ 3 աշխատող կամ 4, ուղղակի տրամադրվում է այդ աշխատողների միջին ֆոնդի մեկ աշխատավարձ ըստ էության։ Բայց եթե 5-ից ավել է, քայլերով է գնում, որովհետև մեջը կա մոտիվացիոն տրամաբանություն։ Այսինքն, եթե ինքը ունի օրինակ 12 աշխատող, ինքը ստանալու է 2/5 դրամաշնոր, որպեսզի ձգտի ունենա 15, այսինքն այս տրամաբանությունն է, բայց մինչև 5 քանակության վրա պարզ մեխանիզմ է աշխատում, 3 աշխատող, 400, ենթադրենք 600 000 ֆոնդ, 600 000-ը բաժանվում է 3-ի, հավասար է դրամաշնորի չափ։ Վատ չի, խնդրեմ, պանուշ։ Շնորհակալություն, մեծագո վարչապետ, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ նախ եւս մեկ անգամ ընդգծել, որ սա իրականում մեծապես վերաբերում է այն տնտեսվարողներին, ովքեր գրանցել են իրենց աշխատողներին եւ պարտաճանաչ մուծել են հարկերը եւ գրանցել են այնքան աշխատավարձով, որքանով որ իսկապես աշխատել են այդ աշխատողները։ Եթե չեն գրանցել, քիչ կստանան։ Եթե գրանցել են, շատ կստանան։ Եվ այստեղ նաև ուզում եմ մատնանշել, որ բարձր տեխնոլոգիական ոլորտում աշխատող ընկերությունները մեծապես իսկապես գրանցում են եւ բարձր աշխատավարձներով եւ հարկեր են վճարում, մասնավորապես նախորդ տարվա միջին գնահատականով տարեկան շուրջ $20,000
արդյունք են ստեղծել այդ աշխատողները, յուրաքանչյուր աշխատակից, եւ այստեղ նաեւ ուզում եմ ընդգծել, որ հազարավոր ընկերությունների շարքում նաեւ հարյուրավոր 250 աշխատակից ունեցող IT ընկերություններ կան, եւ ուզում եմ այդ ընկերություններին կոչանել, որպեսզի այս հնարավորությունը օգտագործեն հավելյալ ուժեր ներգրավելու իրենց ոլորտ, հաշվի առնելով, որ հիմնական ռիսկային ոլորտները տուրիզմի անկման պատճառով դրանք սպասարկման ոլորտներն են, եւ հայտնի է, որ այս սպասարկման ոլորտներում աշխատող աշխատակիցները թե հաղորդակցման, թե լեզուների, թե բազմաթիվ այլ հմտությունների են տիրապետում, թե պրոյեկտների իրականացման, ծրագրերի, մարքեթինգի եւ այս ոլորտի աշխատակիցները շատ կարեւոր են, որպեսզի ներգրավեն նաեւ տեխնոլոգիական ոլորտ, եւ այս եւս մեկ հնարավորությունը ես պիտի խնդրեմ, որպեսզի մեր ընկերությունները օգտագործեն եւ այդ կորոնավիրուսի պատճառով այսպես ազատ ժամանակ ունեցող մեր գործընկերներին նույնպես ներգրավեն ոլորտ եւ կրթեն իրենց, վերակրթեն նաեւ online միջոցներով, այդ ուղղությամբ նույնպես աշխատանքներ ենք տանում, պարոն վարչապետ, մեր կրթական ծրագրերը մենք հիմա վերաձևակերպում ենք ամբողջը online-ի, եւ նաեւ կրթական բազմաթիվ մատերիալներ հիմա թարգմանվելու են դեպի հայերեն, եւ այս պահին ակտիվորեն աշխատանքներ են իրականացնում, որ հնարավորինս շուտ մեկնարկենք այդ ծրագրերը, ուզում եմ ուղղակի սա շեշտադրել, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, այլ հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։